Sam, într-anul 4 am întâi, ați acționat data iulie la Camara Consumerii. Începeți să știți că execuțiun ca actăm cam arcare. Ne-ai înarărește resursele ciști bașpatuțiun, e vedutuțiunerii hitman vrea, cărbați raznăvaruțiuneri, vorbesc în încălcament, că raznăvaruțiunerii implementațian, iar ca națineng, գիտեք, որ ստրատեգիական բարեփոխումների ամբողջ գործընթացը անցնում է պարլամենտով, և մենք ամեն անգամ օրինակ քրական օրենսգիրք ընդունելուց հետո պարբերաբար գործադիրի և իրավիճակիար մարմինների հետ հանդիպում ենք անցկացնում, որպեսզի կիրառական խնդիրները հասկանանք և լուծենք, օրենսդրական մակարդակի նկատի ունեմ, բայց ես մի փոքր կցանկանան խոսել ընդհանուր տատերիլավական բարեպոխումների ավոցությունից, մենք մեր երկրում կմեր գրխավոր մարդահրավերներից է անվտանգությունը և կապը անվտանգության և տատերիլավական բարեպոխումների բավականին ուղիղ է, օրինակ ես կարծում եմ, որ անվտանգության բաղադրիչներից մեկն է նաև տնտեսական անվտանգությունը. Օրինակ, օտարերկրյա ներդրումների ազդեցությունը մեր անվտանգային սիստեմի վրա բավականին մեծ կարող է լինել, և օտարերկրյա ներդրումների պաշտպանությունը կարող է իրականացնել միայն անկախ դատարանները. Ինչի իրենից ենթադրում եմ, որ այս ուղղությամբ պետք է լուրջ աշխատանք կատարենք, և ինչպես Հայաստանի ամենաառաջնային ուղղությունը և հավատանքը և գաղափարախոսությունը դա ժողովրդավարությունն է։ Ժողովրդավարության հիմքերից մեկում է կանգնած նաև բիզնեսի և իշխանությունների տարանջատումը, որը իրենից ենթադրում է, որ անկախ դատարանների առկայության պարագայում օտարերկրյա ներդրողները ավելի մեծ ցանկությամբ և ավելի հաջող կգան Հայաստան և իրենց կապիտալը կներեն Հայաստանում։ Մի քանի ուղղություններ ճշտեմ, որ արդեն իսկ արվել է հենց դատական բարեփոխումների կոնտեքստում, բայց ներդրումների խթանումը ապահովելու համար։ Բազմաթիվ վերլուծություններում նշված են 4 ուղղություններ, որ դատական բարեփոխումների շրջանակում ազդում են տնտեսության վրա։ Շատ իրականում կուզեի նաև այս երկրություն ունենենք, թե ինչպես բարեփոխումները անցնում տնտեսության վրա, հաշվարկներ անելետ ուղղությամբ։ Դրանցից մեկը դա ֆայնանսումն է, այսինքն մեծ ռեսուրսներ տրամադրել դատական համակարգին, որպեսզի ֆայնանսման գործընթաց տեղի ունենա։ Ֆայնանսման հիմնական նաև նպատակը ներդրումների տեսանկյունից կամ տնտեսության տեսանկյունից այն է, որ ֆինանսական համակարգում ֆինանսական հոսքերը չեն սիրում դանդաղություն, և այն պրոցեսները, որը դատաներում կարող է գործել, ձգտվեն հնարավոր է, թե ֆինանսական համակարգում լինեն խնդիրներ, բիզնեսը վաղուց 21-րդ դարում քայլում է թվայնացված օրակարգով, և իր համար դատական բարեփոխումներ շրջանակում ֆայնանսում իրականացնելը նույնպես երաշխիք է բարենպաստ միջավայրի։ Դրանցից երկրորդը դատաների ծանրադառնալության ցուցադրումն է, որը էլի կարող ենք կապել դատական գործերի չձգձգվելու հետ, այսինքն արագություն ապահովում, և մեր կերակրում խնդիրը ինչպես նաև վերլուծությունում տեսանք, որ ծանրադառնալությունը և գործերի քանակը, պետք է հասկանալ իրականում այդ գործերի քանակի աճը ինչ միտումներ ունի, և ացորդ կարող ենք դիվերսիֆիկացնելով թեկուզ դատարաններ, մասնագիտացված դատարանների ստեղծմամբ այդ գործերի քանակը նվազեցնել, և չորրորդը դա մասնագիտացված դատարանների առկայությունն է, ինչպես շեշտեցինք, վերջերսել ասեցինք, որ մենք ցանկանում ենք ստեղծել արբիտրաժային դատարան, և արբիտրաժային դատարանի միջոցով ներդրողները ավելի պաշտպանված են իրենց գալու, օտարերկրյա կապիտալը ավելի պաշտպանված կարող է իրենց գալ։ Ընդհանուր առմամբ ամենակարևոր նորությունը, որ գրում էր երևի բոլոր բանախոսների խոսքի մեջ, դա իրազեկումն է։
ստեղ մի փոքր խնդրի ունենք, օրինակ ցանկացած մեծ բիզնեսմեն կամ օտարերկրյա մենեջերներ բիզնես ոլորտում ընդհանրապես չեն սիրում փոփոխություններ, գտող փոփոխություններ և սիրում են կանխատեսելիություն, որը մեր պարագայում մի փոքր կաղում է. Մենք օրինակ հսկայական քրեական հարցի փոխեցինք, բայց ես չեմ կարծում, որ մենք համապատասխան մեծ գործարանների կամ օտարերկրյա մենեջերների հետ և մեր քրեական հարցի հարամարտությունը ներկայացնել ենք նրանց. Արժի աշխատել է սուղությամբ, որպեսի մեր օրենսդրական փոփոխությունները կամ այն դատական բարեփոխումները, որոնք ազդեցություն են ունենում բիզնես միջավայրի վրա, ուղիղ առաջնային ուղղակով կոմունիկացվի և ըստ դրան ունենանք նաև բիզնեսի կողմից առաջարկներ ունենանք, որպեսի հասկանանք, թե ինչ փոփոխություններ կարող ենք իրականացնել իրենց ուղղվածությամբ. Եվ այս իրազեկման կոնտեքստում ցանկանանք շեշտել մեկ բաց, մեր օրենսդրությունը չունի թարգմանություններ. Ես կարծում եմ, որ պետք է շատ խրթին է օրինակ օտարերկրյա մենեջերի համար գալ և հասկանալ մեր հարկային օրենսդիրքը, որը շատ բարդ է. Հիմնականում եվրոպական գործընկերների հետ շփվելիս ասում են, որ պարտությունը անգամ օրենսդիրքը հասկանալու, ոչ թե օրենսդիրքի դիրարկու մեջը. Այս տեսանկյունից, նաև իրազեկման տեսանկյունից ցանկացա նշել նաև այդ թարգմանությունների խնդիրը. Երևի այսքանը, շնորհակալություն շատ լավերի համար, ու այս քննարկման։